Երբ այս թիմային աշխատանքի մասին ենք խոսում, երբ ավագան ու թեկնածուները այսօր թիմերի են բաժանված, ինձ հիշեցնում է Հայաստանի օրենսդիր մարմինը ազգային ժողովը, երբ կուսակցություններ, խմբակցություններ ներսում եւ որոշակի օրենսդրական նախաձեռնություն կամ օրինագիծ քննարկելիս շահում է այն օրինագիծը, որը ինչ որ մեկի շահերին, ինչ որ խմբակցության ու կուսակցության շահերին է հարում, դասում, այսպես ասեմ, այս դեպքում ինչպես եք պատկերացնում թիմերով աշխատանքը, երբ նախաձեռնող խումբը առաջարկում է նաև գործակցել, փոխգործակցել, համագործակցել, կմիանաք այնպիսի կոդեքսի տակ, որը որոշակի, այսպես ասեմ, պատնեշներ է դնում ավագանու առջև. Ժողովրդի վստահությունը արհեստականորեն շահելու համար մենք չենք ասի, որ ամեն ինչ դեմ ենք քվեարկելու, այդտեղ միայն վատն ենք տեսնելու։ Մենք իհարկե հենց այս պարագայի համար է անհրաժեշտ մտավորականության ներկայությունը, որ վերլուծելու ընդունակություն ունենա, եւ կապ չունի, որ խմբակցությունն է առաջադրում այդ հարցերը։ Իհարկե կմենք միանա, մենք անպայման կմիանանք այդ ծրագրերին, ինչը որ կնպաստի Գյումրեցու, քաղաքացու բարեկեցությանը, ինչը կնպաստի քաղաքի բարեկեցությանը, ինչը միայն նպաստավոր կլինի Գյումրեցու համար։ Իհարկե մենք կմիանանք, մենք այնտեղ ընդհանրապես հանրապետական կուսակցությունը ցույց է տվել, որ անհրաժեշտության դեպքում, եթե տեսնում է, որ որևէ տեղ դրա կարիքը կա, համագործակցում է բոլոր կուսակցությունների հետ, եւ եթե դա տեսնում է շահեկան ժողովրդի համար։ Հենց կարծում եմ այսօրվա քաղաքապետի ընտրության խնդրում էր մեր կուսակցության դիրքորոշումը դրա վկայությունն է։ Պաստոն, 71 թեկնածու, 21 ավագանու համար, յուրաքանչյուր ձեզ համար ձեր հաշվարկները արել եք, մի փոքր առավել եւս, երբ տնօրեններն են շատ եւ տարածքային բաժանում չունի, ավագանին ընդհանուր է մեկ քաղաք, մեկ ընտրատարածք, ի՞նչ հաշվարկներ ունեք որպես տնորեն հենց այդ ծնողի աշակերտի այդ առնչվելը, դա որպես լծակ օգտագործելու եք ձեր ընտրության համար? Որպես լծակ չենք օգտագործելու, բայց դա կօգտագործվի հավանաբար, որտեղ մենք մաշտիկ են նրանք, որոնց մոտ մենք հերինագություն ունենք։ Ակնկալում ենք իհարկե նրանց աջակցությունը, անպայման, եթե մենք տարիներ շարունակ հերինագություն ենք վայելել հանրույթ, պարտադիր չէ, գիտեք, որ տնօրենի անպայման նույն վարկանիշը պիտի ունենա։ Մենք ամեն մեկս մեր հերինագության չափով կստանանք մեր ցայները, եւ ըստ այդը մենք մեզ համար էլ վերլուծություն կանենք։ Մի քիչ շատ չէ՞ 71 թեկնածուն այս քաղաքի համար։ Երկու կողմից ենք նայում այս խնդրին, եւ լավ է, եւ վատ դա։ Լավ է, որ մշտակցությունը շատ է, բայց բոլոր դեպքերում նաեւ շատ է, իհարկե։ Շատ է։ Ձեր հաշվարկները ծայների մասով ինչպիսին են։ Դժվարացնում է ամեն դեպքում։ Բնականաբար դժվարացնում է։ Խնդիրը։ Երբ ընդհանուր հաշվով տնօրեն թեկնածունները բոլոր դեպքերում կան։ Գիտեք ինչ, տնորեն թեկնածուները կան, յուրաքանչյուր տնորեն ինքը իր դպրոցում, իր աշակերտների, իր ծնողների կողմից ավելի լավ ճանաչված, ասենք այս հանգամանքը, իսկ երկրորդ հանգամանքը ապրում ենք այս քաղաքում այսքան տարի, ունենք աշակերտների մեջ բանակ, որոնց կյանք ենք ճանապարհել, ծնողների, բարեկամների, ու եթե դու ձեր կես բերել են վարկանիշը, են հարգանքը, որով քեզ դիտարկում են որպես ազնիվ մարդու, անաչար մարդու, որին վստահում են, ինձ թվում է, թե մեծ դժվարություններ երևի չեն լինի։ Լավ, շնորհակալություն։ Պաստորեն, հասկանալի եղավ, որ տնորենները իրենց ընդհանուր աշխատանքային փորձ, իրեն ճանաչվածությունը հաշվի առնելով կարելի որոշակի տեսնում են իրենց հաշվարկներն ունեն ավագանի ընտրվելու համար։ Այս դեպքում ձեր թիմը ինչպիսի հաշվարկ ունի, ինչի հաշվին եք առուցում իր ընտրողների բանակը։ Նախ եւ առաջ մեր արած գործի եւ արժեքների, սա պիտի նշեմ ես, մենք բոլորս մեր չափով ու մեր ոլորտներում հայտնի մարդիկ ենք, եւ մեր ներդրումն ենք ունեցել ավելի լավ երկիր ունենալու մեջ, ինչքանով որ հաջողվել է, հաջողվել է, ինչքանով որ ոչ, գիտեն մենք ով ենք, բայց մեր հեղինակությունը օրեցօր աճում է, ես պիտի ասեմ, որովհետեւ սա նախ աննախադեպ երևույթ է, եւ հետո մեծ հույս է ներշնչում մարդկանց, որ իսկապես արդարության սկզբունքով կլինի թե մեր քվեարկելը, թե մեր ծրագրերի իրագործումը, եւ երկրորդը մեր պրոֆեսիոնալիզմն է եւ մեր բազմազանությունը, որը մեր կարեւոր
արժեքն է եւ առավելությունն է։ Մենք իրար չենք կրկնում։ Մենք շատ տարբեր ենք, շատ տարբեր ոլորտներից ենք գալիս։ Մեկը գործարան է, մյուսը ՀԿ է, մյուսը խոսքի ազատության փորձագետ է, մեկը երիտասարդության փորձագետ է, մյուսը տնտեսագետ է, մյուսը ազգագրագետ է։ Մենք շատ լայն ենք ընդգրկում քաղաքի խնդիրները եւ լուծման ուղիները։ Սա մեր առավելությունն է իհարկե։ Այսպիսի տպավորությունը բոլոր տեխնատների եւ ընդհանուր առմամբ լուսաբանումներից, որ ձեր նախաձեռնող խումբը հանդիսանալու է Գյումրիի ավագանում այլընտրանք։ Այո։ Այդպես է։ Այո, իհարկե։ Այսինքն դուք ձեզ դիտում եք ընդդիմություն ընդհանուր ավագանու անդամների մեջ։ Այլընտրանք նախորդի հետ համեմատած։ Մենք պիտի այլընտրանք լինենք թափանցիկության ապահովման։ Մինչև մեր իհայտ գալը ոչ ոք այս մասին չէր խոսում հրապարակայնության եւ քաղաքացիների մասնակցության բարձրացման եւ բոլոր հնարավոր տարբերակներով խնդիրների ուսումնասիրման մեջ։ Սա իհարկե այլընտրանք է։ Սա լուրջ հայտ է կենտրոնացիկ իշխանությանը, որը մինչև հիմա մենք ունեցել ենք։ Մենք դա ծրում ենք եւ հարթեցնում ենք դերակատարներին, նպաստում ենք, որ հավասարի իրավունքներով հանդես կան։ Սա շատ մեծ ներդրում է, որ քաղաքը մերն է նախաձեռնությունն է անում։ Ինչ շատ հետաքրքրում է, երբևէ զբաղ հետաքրքրվել եք ավագանու նիստերով, ավագանու աշխատանքով, կամ որպես տնօրեն ներդիմել եք ավագանիներին, ճանաչել եք։ Այո, իհարկե ճանաչել ենք։ Իհարկե ճանաչել ենք։ Մենք միշտ ակտիվ մաս ենք ներկայացնում հասարակության եւ ընդրություններին ենք մասնակցել։ Հարցեր լուծվել են ավագանիների միջնորդությամբ կամ օգնությամբ։ Մեր պարագայում ոչ։ Ու ամեն դեպքում այդպես թվացյալ զգացողություն է եղել, որ քիչ են եղել նրանց ֆունկցիաները։ Բայց այսօր այլ բան ենք մենք ակնկալում։ Չենք ենթադրում, որ կլինեն կամ ակադարներ, որոնք ուղղակի կստորագրեն առաջադրված հարցերը։ Այսինքն համայնքի ղեկավարին հակակշիռ խումբը լինելու սա։ Իսկ ինչու ոչ։ Ենթադրվում է։ Ինչու ոչ։ Ով է լինի քաղաքապետ, կաշխատեք նրա հետ, կամ լավ այսպես ասեմ, կախված նրանից ով կլինի Գյումրիի քաղաքապետը, աշխատանքային համագործակցություն, թե ընդդիմադիր դիրքերից աշխատող խումբ կձևավորեք, ինչպես կլինի ձեր կեցվածքը ավագանու նիստերում կամ ավագանու քաղաքապետի անձից կախված, շատ բան կա, թե ով է լինի, պատրաստ եք համագործակցել եւ աշխատել։ Համագործակցության պատրաստ ենք նախ գիտենալով, թե ինչպիսի ծրագիր է քաղաքի զարգացման, ինչպիսի ծրագիր է առաջադրում քաղաքապետը, եւ այդ ծրագրի որ դրույթներն են, որոնք բխում են Գյումրու գյումրեցիների շահերից։ Բնականաբար ավականու անդամի դերը պիտի լինի ցանկացած որոշման համար կողմ քվեարկել, եթե դա բխում է միայն քաղաքի եւ գյումրեցու շահերից, անկախ նրանից ով է քաղաքապետը։ Այսինքն անձով չի պայմանավորված։ Անձով չի պայմանավորված։ Իհարկե անձով չի պայմանավորված, որ առաջադրվելիս մենք չենք էլ իմացել, թե ով պիտի դնի իշ տեխնատությունը քաղաքապետի։ Ամեն դեպքում մենք առաջադրվել ենք ու մեզ ուզեցել ենք մեզ տեսնել ավագան կազմը։ Ես պատասխանեմ այդ հարցին։ Ուրեմն ես պիտի ջարդեմ այն կարծրատիպը, որ ընդդիմություն լինելը համագործակցելը բացառում է։ Դա համագործակցության ձևերից մեկն է։ Մենք չենք կարող լավագույն ճանապարհին հասնել առանց կարծիքների բախման, համադրման, լրացման։ Սա է իրական ձևը գնալու։ Իսկ ինչ վերաբերում է քաղաքապետի անձին, մեր առաջին դրդապատճառը, որ մենք շարժումը սկսեցինք, նա էր, որ պայմանավորված չլինի քաղաքի խնդիրների լուծումը քաղաքապետի անձով, այլ պայմանավորված լինի պարզմակարծությամբ, կարծիքների շագրգիր կողմերի ազատությամբ։ Իրենք ազատ մարդիկ, ազատ կան արտահայտվելուց։ Մենք, ես հետևել եմ որոշ ավագանիստերին, որոնք հրապարակվել են, միայն բյուջեի կարծեմ ընդունման առնչվող, եւ հետո ասպարեզն էր անդադ փորձում ճշտել, թե երբ է նիստը, ես հետևում եմ իրենց հրապարակումներին, անդադ ինչ որ առողջացային ձևով չէր հաջողվում իմանալ վերջապես նիստը որն է։ Եկ ընդամենը երկու նիստ է հերարցակվել, որը մենք տեսել ենք 19-20 հարցը 5-6 րոպեում քվեարկել եմ, եթե անցել առաջ։
Պետք է փոխենք, եւ ես վստահ եմ, որ արդեն փոխված է այս թվով եւ այս տարբեր մասնագետների, տարբեր վարկանիշների մարդկանց ներգրավմամբ մենք միանգամայն այլ պատկեր ենք ունենալու։ Լավ, շնորհակալություն։ Վերջին հարցը շատ կարճ, մենք ունենք շատ քիչ րոպե։ Ուզում եմ իմանալ ինքնաբացարկի գնալու ինչ պատճառներ կարող են լինել, կամ ինչի վերջ է գնալու, թե ինքնաբացարկի բոլոր դեպքերում մտադրություններ կան։ Մինչև առաջադրվելը վերջը մտածել ես, լուրջ դրել, վերցրել, ինչի համար եմ գնում, բնականաբար գնում գնալու եմ մինչև վերջ, ինքնաբացարկի մասին բացարձակապես չեմ մտածում։ Կարծում եմ չի լինի ինքնաբացարկի համար որևէ պատճառ, կմասնակցենք այս պայքարին անպայման։ Նախաձեռնող խումբը նույն տրամադրությունը։ Այո, մենք 7-ս էլ մտադրություն չունենք։ Լավ, շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, ես զրուցում եմ Գյումրիի ապագանու կին տեխնացուների հետ, ովքեր պայքարում են առաջիկա ընտրություններում, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում, լինել Գյումրիի քաղաքապետարանի, այսպես ասեմ, օրենսդիր օղակում։ Այսքանը հաջողություն ձեզ։